Հայաստանը 100 խաղաղապահ է ուղարկել Ղազախստան հապկ խաղաղարար առաքելության շրջանակում։ 2 օր առաջ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը դիմել էր հապկին, Ղազախստանի ազգային անվտանգությանը և ինքնիշխանությանը սպառնացող վտանգները կանխելու խնդրանքով։ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ, որը նաև համատեղության կարգով հապկ հավաքական անվտանգության խորհրդի նախագահն է, ժամեր անց հայտարարեց, որ հավաքական անվտանգության խորհուրդը որոշել է խաղաղապահ ուժեր ուղարկել Ղազախստան։ Առաջինը Ղազախստան հասան ռուս խաղաղապահները, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ավելի քան 70 Il-76 և 5 AN-124 ինքնաթիռներից բաղկացած խումբը Երևանից Ղազախստան է տեղափոխել հապկի ռուսական զորախմբի ստորաբաժանումները։ Ղազախստանում հապկ խաղաղապահ ուժերի հրամանատար է նշանակվել Ռուսաստանի Դաշնության օդադեսանտային ուժերի հրամանատար Անդրեյ Սետյուկովը։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտարարել է, որ ՀԱՊԿ-ի հավաքական խաղաղապահ ուժեր Ղազախստան ուղարկելու համար հիմք են հանդիսանում պայմանագրի 2-րդ և 4-րդ հոդվածները, խաղաղապահ գործնեության մասին համաձայնագիրը և Ղազախստանի նախագահի ռազմական օգնություն ցուցաբերելու մասին դիմումը։ Զասը հայտնել է, որ զորքերի տեղաբաշխումն սկսել է և ակնկալում է, որ առաքելությունը կարճ կտևի։ Թե կոնկրետ որքան կախված կլինի երկրի հետագա իրավիճակից, ինչպես նաև իշխանության դիրքորոշումից։ Եթե Ղազախստանի իշխանությունը համարի, որ իրավիճակը կայունացել է և այն կարող է վերահսկել սեփական ուժերով, ապա զորքերը դուրս կբերվեն, ասել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը։ Նա նաև զրպարտությունը համարել այն խոսակցությունները, որ ՀԱՊԿ-ի ստորաբաժանումները ցույցեր են ցրելու։ Ղազախստանի նախագահն էլ հայտարարել է, որ հակահաբեկչական գործողությունը սկսվել է։ Իրավապահ մարմինները քրտնաջանորեն աշխատում են։ Նշել է, որ սահմանադրական կարգը հիմնականում վերականգնվել է երկրի բոլոր շրջաններում։ Տեղական ինքնակառավարման մարմինները վերահսկում են իրավիճակը, սակայն ահաբեկիչները շարունակում են զենք կիրառել։ Հետևաբար հակահաբեկչական գործողությունները շարունակվելու են մինչև զինյալների ամբողջական ոչնչացումը։ Հունվարի 7-ի դրությամբ անկարգություններից ամենի շատ տուժած քաղաքում Ալմաթիում ձերբակալվել է ավելի քան 70 գրոհային, որոնք գրոհել էին վարչական շենքերը, ձերբակալվել է նաև 30 կողոպտիչ։ Խաբար 24 հեռուստալիքի փոխանցմամբ Ալմաթիում հարձակման են ենթարկվել ՄԻՌ, Ղազախստան, Խաբար և Ռասիա հեռուստանկերությունների գրասենյակները։ Տոկաևը հրամայել է իրավապահ մարմիններին և բանակին ահաբեկիչների դեմ դիմահար կրակ բացել առանց նախազգուշացման։ Արևմուտքից առաջը զուսպ արձագանքներ են հնչում ղազախստանյան դեպքերի առնչությամբ։ Միացյալ Նահանգները հորդորել է դադարեցնել բռնությունները, հարգել օրենքներն ու մարդու հիմնարար իրավունքները, այդ թվում ազատ խոսքի և ցույցեր անցկացնելու։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջեն Փսակին հայտարարել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հարց ունի, արդյոք ՀԱՊԿ-ը Ղազախստանը հրավիրվել օրինական հիմքերով։ Ռուսաստանի ԱԳՆ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովանի պատասխան արձագանքել է. Բոլորը վարժվել են այն բանին, որ Վաշինգտոնի որոշ ներկայացուցիչներ ամեն ինչ չէ, որ հասկանում են։ Եվրամիությունից էլ արձագանքել են, որ իգիտություն են ընդունել ՀԱՊԿ-ի որոշումը Ղազախստան խաղաղապահներ ուղարկելու։ Եվրամիության արտաքին քաղաքականության ծառայության պաշտոնական ներկայացուցիչ Նաբիլա Մասրալին ընդգծել է, որ նմանատիպ ցանկացած միջամտություն պետք է հարգի Ղազախստանի ինքնիշխանությունն ու անկախությունը։ Եվրամիությունն ուշադրությամբ հետևում է իրավիճակին, մենք դատապարտում ենք բռնությունները և վանդալիզմը Ալմաթիում և ցավակցում զոհերի հարազատներին։ Հորդորում ենք զսպվածություն ցուցաբերել և հասնել իրավիճակի խաղաղ հանգուցալուցման։ Եվրամիության դիրքորոշումը փոխանցել է Մասրալին, նաև հավելել է, Բրյուսելը պատրաստ է աջակցել կողմերի երկխոսությանը։